Barak, Hamer, Yutali. Խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի. Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա. Պատվիրեք գրիլներ եւ խորովածներ Grill Express-ում. Հեռախոս 011 30 11 11. Բարի առավոտ, սիրելի բարեկամներ։ Ինչպես գիտենք, յուրաքանչյուր առավոտ ճիշտ ժամանակն է կյանքը նորից սկսելու, եւ մենք սկսում ենք բարձր տրամադրությամբ եւ ժպիտով։ Այո, ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնեք, մեր տաղավարը արդեն տոնական է, իմ ձայնը տոնական չէ, որովհետեւ ոչինչ, մենք հարբուխ ունենք, մրսած ենք, մեզ կարելի հասկանալ, մենք էլ սովորական մարդիկ ենք, չէ՞։ Դպրոցում գիտենք, թե դասատուները չեն հիվանդանում, չեն մրսում։ Այո, բայց քանի որ մենք դասատու չենք, դրա համար մենք էլ ենք մրսել, մենք էլ ենք մի քիչ հիվանդացել, բայց ես այդ կլնենք հուսանք, որ լավ տրամադրությունը կարողանանք պահպանել երկու ժամվա ընթացքում։ Այո, ամանորին մնացել է 5 օր, 3 կաթոլիկ աշխարհը նշեց Սուրբ Ծնունդը, իսկ այսօր կա եւս մեկ ուրախ Ախտոն, նախկինում Սուրբ Ծննդյան հաջորդող օրը մարդիկ իրար տուփերով գումար կամ նվերներ էին մատուցում։ Այնքան հետաքրքիր է, իսկ հիմա չկա այդ ծովադրույթը։ Իսկ 20-րդ դարում դեկտեմբերի 26-ը պաշտոնապես հայտարարվեց նվերների տոն։ Նվերներ էին մատուցում մեկին։ Երեք ինչ-որ մեկին ինչ-որ բան նվիրել ես։ Բարի մաղթանք եմ նվիրել, Գորջան։ Բարի մաղթանք։ Այո, դա էլ է։ Բայց ես կարծում դու չես էլ գրել թղթի վրա, դու պարզապես SMS-ը չի արել։ Այո, իհարկե։ Այսօր այն նշում են Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Անգլիայում եւ Կանադայում։ Այդ արդով անհավանական զեղչեր են լինում, ցանկացած իր կարելի է անգամ գնել կես գնով։ Այո, այնտեղ միշտ ցեղչերը մեզ մոտ հանկացումները, մենք կա անվերջ խոսում ենք դրա մասին, որովհետև դա իրականում մեզ համար մի քիչ չէ ցավո թեմա է, այո, բայց խոսենք բարի բաների մասին, Սանտա Կլաուսների մասին, ձմեր պապիկների մասին։ Մենք սպասում ենք ամանորին եւ նամակներ գրում ձմեր պապին։ Անցյալ տարի ամենից շատ նամակներ ստացել է ֆրանսիացի ձմեր պապը, Պեր Նոելը։ Ամանորյա ցանկությունների ծրարների թիվը հասել է 1.700.000-ի, պատկերացնում ես, այդքան մարդ նամակ է գրել։ Երկրորդ տեղում է Կանադա, 1.350.000 նամակ, հետո ԱՄՆ-ն 1.000.000 նամակ, Ռուսաստանի ձմեր պապը անցած տարի ստացել է 350.000 նամակ։ Միջազգային փոստային միության կանխատեսումներով մինչև 2013-ի վերջը Սանտան կստանա ավելի քան 7.000.000 նամակ։ Հետաքրքիր է, 7.000.000 նամակի դիմաց քանիսին է պատասխանում, քանիսին է հասցնում։ Ինստումը նրա օգնականները օգնում են նրան, որ բոլոր նամակները կարդան պատշաճ կերպով եւ պատասխանվեն, այսպես համապատասխան, չէ՞, ամբողջովին։ Hilton America's հյուրանոցը դարձել է աշխարհում ամենամեծ շոկոլադե Սանտա Կլաուսի նստավայրը։ Հյուրանոցի շուկասրահում տեղադրված է շոկոլադե Սանտայի 500 կիլոգրամ կշռող արձանը։ Խոհարարներն արձանի վրա աշխատել են 400 ժամ, պատկերացրու՞մ ես 400 ժամ եւ մի հսկա Սանտայի ստացի։ Ահա, այն շատ գեղեցիկ է եւ կարծում եմ համեղել կլինեն։ Շոկոլադե Սանտա հյուրանոցում կմնա մինչեւ դեկտեմբերի 30-ը, այնպես որ կարող են մոտենալ, համտեսել եւ վայելել։ Ինչ կուտեիր դու։ Ես թաթիկը կուտեի, արդյոք։ Ես էլ մորուկը կուտեի։ Մորուկը։ Շատ գեղեցիկ է։ Հետաքրքիր բան են մտածում։ Ամեն ինչ անում են, որ մարդկանց տրամադրությունը բարձր պահի։ Տեսնես մեր հյուրանոցները ինչ էր տեղադրված։ Ինձ թվում է ամեն ինչ անում են, որ գումարը աշխատեն, ոչ թե տրամադրությունը բարձրացնեն, բայց տրամադրությունն էլ է բարձրանում։ Այո, եւ յուրաքանչյուր մարդով կցանկանա իմանալ Սանտայի գտնվելու վայրն ու պատրաստվել նրա գալստյանը, պետք է այցելի հատուկ կայք, որտեղ ամեն 5 րոպեն մեկ առցանց քարտեզի վրա կտեղադրվի Սանտայի կոորդինատները, այնպես որ Սանտան չի կարող փախչել, եթե դուք ունեք GPS-ի վրա մենք կարող ենք տեսնել Սանտան ինչ հետաքրքրություն ունի։ Այո, ամանորի գլխավոր հերոս Սի տեղաշարժին հետևելու ավանդույթը շուրջ 60 տարվա պատմություն ունի։ Առաջին անգամ Սանտային ազգովի հետևելու գաղափարը ամերիկացիների մոտ է ծագել 1955 թվականին, երբ թերթերից մեկը որոշել է ընթերցողներ շահել հրատարակելով, իբրև թե Սանտայի հետ ուղիղ կապ պետք է հաստատեն, իբրև թե։ Իբրև թե։ Տված համարով այնքան զանգեր է եղել, որ երկրի իշխանությունները որոշել են իրական համար ու նաև կայք ստեղծել, ինչպես նաև տեսաների դարձնել ամանորյա հրաշագործի ողջ ճանապարհը։ Բայց եթե այն ժամանակ կարող էին միայն զանգել ասել, որտեղ է Սանտան, կարող էին խափել ասել, այստեղ է հասել, ձեր պատվերը շուտով տեղում կլինի, չէ՞, ասում են, շատ շուտ կգա, բայց հիմա փաստորեն զարգացել է ամեն ինչ, եւ կարող ես հետագծին էլ հետևել, տեսնել եւ համոզվել, որ այո, Սանտան շուտով կգա, կհասնի մեր տները եւ ուրբաների մեջ նվերներ կդնի մեզ համար։ Իդեք 3 շաբթի օրը ճանապարհ ընկած Սանտա Կլաուսն արդեն հասել է ավելի քան 3 միլիարդ նվերներ բաժանել, դա բավականին մեծ թիվ է կարծում եմ։ Սուրբ Ծննդյան ուղևորությունը նա սկսել է Հյուսիսային Բևեռից։ Հերթին հետևելու համար կիրառվել է վերահսկման 4 համակարգ՝ արբանյակներ, ռադարներ, ինքնաթիռներ եւ հատուկ տեսախցիկներ, որոնցով արված տեսանյութերը հայտնվել են YouTube-ում, այնպես որ YouTube-ում է կարող ենք մտնել եւ
հետևել, տեսնել, նայել, հետաքրքիր եմ։ Գրում, ինչ գրենք YouTube-ում, որ բերի։ Սանտա որտեղ ես։ Սանտա որտեղ ես։ Այո, Սանտայի երթուղուն իրական ժամանակի ռեժիմում կարելի է հետևել 3w.nordsanta.org կայքով։ Ինչպես որ կարող ես գրել եւ հետեւել։ Այո, ես անհամբեր սպասում եմ իմ նվերներին, որ Սանտան պետք է բերի։ Իսկ դու ի՞նչ նվեր ես ուզել Սանտայից։ Դա գաղտնիք է։ Ես վերջապես կողմնորոշվեցի, այո, տատանվում էի 15 նվերների մեջ, վերջապես կողմնորոշվեցի, գրեցի եւ կարծում եմ մինչեւ 31-ը կհասնի։ Լավ է, որ Սանտան ճանապարհ է դուրս գալու սահնակով, հակառակ դեպքում եղանակը կարող է խոչընդոտել նրա տեղ հասնելը։ Այս օրերին աննախադեպ ցուրտ ու փոթորիկը կատվածահար են արել Կանադայի արևելյան հատվածը։ 100 հազար մարդկանց թողնելով առանց էլեկտրաէներգիայի։ Այժմ ծանոթանանք Հայաստանում եղանակի կանխատեսումներին եւ տեսնենք մեզ մոտ։ Սանտան կարող է գալ Հայաստան, որովհետեւ կարող է հալմելոս լինի եւ ձյուն չլինի, որ սահնակով գա։ Այդ հարցում մեզ կօգնի գեղեցկուհի Զարան։ Բարի առավոտ, Զարան։ Բարի առավոտ, սիրելիներս։ Ես այնքան մեղավոր եմ զգում, Գորջան, որ դու հիվանդացել ես։ Դա իմ եղանակային կանխատեսումներից է։ Բուժի, բուժի գոյ։ Տակ բաներ ասա, Զարա ջան, ասա որ տակ է լինելու, արևը լինելու, որ ես լավանամ։ Հատուկ քեզ համար ասեմ, տաք է լինելու, արև է լինելու, իսկ հիմա կշարունակեմ ճիշտ եղանակը։ Լավ, շնորհակալություն, Զարաջ։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի բարձր ճնշման դաշտով, որը կպահպանվի արդեն ձևավորված առանց տեղումների եղանակը։ Արարատյան դաշտում եւ նրա նախալեռնային գոտիներում օրեր շարունակ գերիշխող մառախուղը փոքրինչ կթուլանա, սակայն օրվա առանձին ժամերին դեռ կպահպանվի։ Մառախուղից առանձին հատվածներում հնարավոր է նաեւ թույլ ձյուն։ Հանրապետության գրեթե բոլոր ճանապարհներին կդիտվի մերկասառույց, օդի ջերմաստիճանի կամ փոփոխություններ չեն սպասվում։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 0 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 8 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կդիտվի առանց տեղումների եղանակ, Մեղրիի հատվածում անպամածությունը կպահպանվի։ Մեղրիում գիշերը կլինի 8 ցերեկը 5 աստիճան ցուրտ, Կապանում գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաք եւ Գորիսում գիշերը կլինի 4 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Վայոցորի մարզում նախալեռնային հատվածում սպասվում է մառախուղ, մառախուղից թույլ ձյուն կտեղան։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 12 ցերեկը կլինի 1 աստիճան ցուրտ, Եղեգնաձոր քաղաքում գիշերը կլինի 15 ցերեկը 10 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում առանց տեղումների եղանակը սպասվում է Մարտունիում գիշերը կգրանցվի 10 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 1 աստիճան տաք, Գավառում գիշերը 21 ցերեկը 2 աստիճան ցուրտ եւ Սևանում գիշերը կգրանցվի 8 ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում եւս տեղումներ չեն սպասվում, նախալեռնային գոտում սպասվում է մառախուղ։ Հրազդան քաղաքում գիշերը կլինի 19 ցերեկը սպասվում է 5 աստիճան ցուրտ, Աբովյանում գիշերը կգրանցվի 22 ցերեկը կլինի 10 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում ըստ ցերեկային ջերմաստիճանի կշարունակի լինել հանրապետության ցրտի բևեռը, սպասվում է նաեւ փոփոխական անպամածություն եւ մառախուղ։ Մառախուղից հնարավոր է նաեւ թույլ ձյուն տեղը։ Արարատի մարզում գիշերը կլինի 13-ից 14 ցերեկը 10-ից 12 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում գիշերը կգրանցվի նույնպես 14-ից 15 ցերեկը կլինի 11-ից 12 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում նախալեռնային գոտում մառախուղը դեռ կպահպանվի, հնարավոր է թույլ ձյուն։ Լեռնային գոտիներում սպասվում է անամպ առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում գիշերը կլինի 17 ցերեկը կգրանցվի 12 աստիճան ցուրտ, Ապարանում գիշերը 19 ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Տավուշի մարզում առանց տեղումների արևառատ եղանակը կպահպանվի, արդեն ձևավորված բարձր ջերմային ռեժիմը Իջևանում կպահպանվի։ Այնտեղ կլինի գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 13 աստիճան տաք, Դիլիջանում գիշերը 5 աստիճան ցուրտ, ցերեկը 9 աստիճան տաքություն։ Լոռու մարզում տեղումներ չեն սպասվում։ Վանաձորում գիշերը կգրանցվի 11 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 4 աստիճան տաք, Տաշիրում գիշերը 16 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաք։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, գոգավոր հատվածներում մառախուղ ճանապարհներին մերկասառույց։ Գյումրիում գիշերը կլինի 21 ցերեկը սպասվում է 7 աստիճան ցուրտ, Աշոտքում գիշերը կգրանցվի 26 ցերեկը 7 աստիճան ցուրտ։ Իսկ այժմ անդրադառնանք մայրաքաղաքին։ Այսօր սպասվում է անպամածություն, մառախուղ, մառախուղից առանձին հատվածներում հնարավոր է թույլ ձյուն տեղը։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 100% է, մթնոլորտային ճնշումը 673 մմ սնդիկի սյուն։ Գեոմագնիսական դաշտը այսօր կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ կենտրոնում գիշերը կլինի 14 ցերեկը սպասվում է 10 աստիճան ցուրտ, Ավանում գիշերը կլինի 16 ցերեկը 12 աստիճան ցուրտ։
Պահպանեք ձեր բարձր տրամադրությունը անկախ եղանակային փոփոխություններից, հաջելի օր եմ մաղթում, հաջողություն։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Ահա վերադարձանք, Զարան, ինչպես միշտ լայն ժպիտով բարձր տրամադրությամբ, մեզ ասեց, որ եւս ցուրտ է լինելու, այնպես որ չսպասենք, դիմացենք։ Մի քիչ համակերպենք, որովհետեւ ձմերը պետք է ցուրտ լինի, շուտով կգա գարունը, մի քիչ ավելի քիչ ցուրտ կլինի, հետո կգա համարը, շատ շոգ կլինի, կբողոքենք։ Էշ մի սատկի գարուն կգա թեմայով շարունակենք մեր ծրագիրը։ Լուրեր աշխարից, ֆրանսիացի վերլուծաղվանները հաշվարկներով Սանտա Կլաուսի տարեկան վաստակում է ավելի քան $137,000. Մասնագետներն այդ գումարը բաժանել են 365-ի և պարզել, որ Սանտան նույնքան կստանա, եթե բոլորի նման միջին աշխատի օրական 8 ժամ, այնպես որ շատ չի վաստակում էլի Սանտան։ Տանը եկեք չբողոքենք։ Ի պատասխան մասնագետների այդ հաշվարկների Սանտա Կլաուսը հայտարարել է, որ ինքն աշխատում է ոչ թե օրվա մեջ 1 օր տոնական գիշեր, տարվա մեջ 1 օր, այլ ամբողջ տարի։ Ամբողջ տարին աշխատում է նա իր օգնականներին, ասում է, ինչ նվերներ են ուզում, երեխաները պատրաստում են, նվերները կապում է եւ նոր տարվա օրերին արդեն ճանապարհ ընկնում եւ բաժանում։ Եղջյուրներն է խնամում, այո, եղջյուրներն է մաքրում բանտաժները։ Այն հետո պատասխանում նամակներին։ Սանտա Կլաուսներին այլ աշխատանքներ էլ ունեն, պարզվում է։ Ջրասուզակի դիմակներով 100 Սանտա Կլաուսներ մաքրել են Ճապոնիայի Կոբե լողափը։ Ակցիայի մասնակից Սանտաները հավաքել են ջրի հատակի պլաստիկե շշերը, դատարկ տարաները ու մյուս աղբերը, այնպես որ Սանտաները կան, հա, բայց դա կա նույն հագուստով են հավաքել, այնց մորուքով եւ գլխարկներով։ Մորուքով են ավելել, այսպես են ավելել։ Իսկ այս պայն տարօրինակ Սանտայի մասին հրաշագործի կերպարով մարդը հայտնի է դարձել YouTube-ում, օրերս համացանցում հայտնվել է եւ արդեն մոտ 1 միլիոն անգամ դիտվել է տարբեր խոչընդոտների հաղթահարումով եւ պարկուր ոչի մեջ թռչկոտող Սանտա Կլաուսի մասին տեսանյութը պատերի վրայով է փաստորեն նա թռնում շենքերի վրայով։ Spider-Man։ Պախկուղ ֆրանսիական պախկուղ ոչի կարող են դիտել եւ համոզվել։ Գիտա ֆանտաստիկ ակրոբատիկ հնարքներով Սանտա Կլաուսեր են գնել, մի հատ գյաբրլամիշներ։ Սանտա նինջա, կարծում եմ, այդպես պետք է նրան ասել։ Երեխային վախացնում էր, չէ՞ Սանտան։ Բացի այս այսպիսի տարօրինակ բաներից, աշխարհում այս օրերին շատանում է նաև հանցագործությունների թիվը, որտեղ շատ են Սանտա Կլաուսների շորերով մարդիկ եւ հանցագործները նույնպես գրում են այդ հանդերձները եւ ավելի հեշտ են հանցագործություն կատարում եւ այդպիսի մի դեպք է տեղ ունեցել Օքսֆորդում էլ Սանտայի հանդերձներով մի արկածախնդիր որոշել է հարստանալ հենց այդ ճանապարհով հանցագործության։ Նա ներխուժել է խանուց, պառնացել սառը զենքով եւ գումար պահանջել։ Այն բանից հետո, երբ չարագործին տվել են պահանջած գումարը, Սանտան հեծանիվով հեռացել է։ Հեծանիվով։ Հեծանիվով, կարծում եմ, շատ հեռու չի կարող գնալ Սանտան։ Վազելով գալեր բռներ Սանտային։ Ինձ հետաքրքիր է, հեծանիվն էլ են եղնիկները քաշում։ Երևի ոչ։ Այս պայն առաջարկում եմ գովազդ դովանդ միջվենք, այնուհետև կշարունակենք տնական եթերը։ Է
Cărkin ասենք բարի առավոտ բոլորին եւ ովքեր դեմ չեն թող լինի բարի այս առավոտը եւ շարունակենք մեր եթերը։ Անդրադառնանք հայտնի մարդկանց Մեծ Բրիտանիայի արքայազն Ուիլյամի եւ Քեյթ Միդլթոնի որդու արքայազն Ջորջի առաջին սուրբ ծննդյան նվերը դարձել է խաղալիք գնացքը։ Ջորջի պապիկը արքայազն Չարլզը գնացքի փայտե մոդելներ եւ մի քանի մեքենաներ է բերել Հնդկաստանից։ Մեզ նվերներ են բերում Չեկի խանութից արքայազնի մեր Հնդկաստանից։ Դրանով այո նրանք ուզեցել են շեշտեն որ այո նրանք նույնպես հասարակ մահկանացուներ են կապ ունի որ արքայական ընտանիքից են եւ ընդամենը մոտ $50 նվերներ են անում իրար բայց սուտ դա ուղղակի ցուցադրա կան ինչ որ բան է թե մենք այժմ նվերներ են գնում երեխաներին բայց հետո իսկական գնացքներ ու կարծում ես այդպես է գծեր բա իհարկե չէ չեմ կարծում իրական ջուր ավտոմեքենա արքայական ընտանիքից լինեիր քո երեխային ինչ կնվիրեիր փոքրիկ գնաց քո երեխան էլ իմանա որ փոքրիկ գնաց հա դու էլ գնաց կնվիրեիր գնում մեքենա նվիրեր կամ ուրիշ բան Չէ, կարծում եմ նրանք դրա կարիքը չունեն։ Լավ, ես քեզ հետ ինչպես միշտ համաձայն չեմ, բայց շարունակ։ Յուրաքանչյուր ավտոմեքենան արժեր 12, իսկ փայտե գնացքը շուրջ 20 ֆունտ ստերլինգ։ Այս տեղեկությունը հրապարակելով թագավորական ընտանիքը, ինչպես դու նշեցիր, որոշել են ասել, որ մենք հավասար ենք ցանկացած մանկանացուների հետ միասին։ Իսկ Քեյթ Ուինսլետն ու նրա ամուսին Ռեդ Ռոքնռոլը տարօրինակ անուն են տվել իրենց նորածին որդուն։ Արտասահման լրատվամիջոցները նշել են, որ զույգը կամ երկար մտածելու ժամանակ չի ունեցել կամ էլ գտել է ուշադրություն գրավելու ինչ որ միջոց։ Այսինքն 9 ամիս ժամանակ չեն ունեցել երեխային անուն դնել։ 9 ամիս ինչ ժամանակա որ եւ փոքրիկին անվանել են Beer, ինչը անգլերենից թարգմանաբար նշանակում է Արթյուկ։ Արթյուկ։ Ոույ, ինչի ճանը դրել։ Այդ տեսակ հնարամտությամբ մինչ այդ աչքի են ընկել նաեւ Gwyneth Paltrow դստերանունը դնելով Apple, խնձոր։ Խնձորիկ ջան կգա՞ս հաճույքից բալես։ Մի օր գուցե խնձորիկն ու Beer-ը հանդիպեն եւ կազմեն ընտանիք, չգիտեմ։ Հոլիվուդյան հայտնի դերասան Լեոնարդո Դիկաբրիոն էլ հայտնվել է կենդանիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպության նշանակետում։ Դերասանին մեղադրել են Wall Street-ի Գայլը ֆիլմում Չանս Մականով շիմպանզեի հետ նկարահանվելու համար։ Կազմակերպության անդամները համոզված են, որ Դիկաբրիոն պետք է չհամաձայնվեր նկարահանվել այդ տեսարանում, այդ ֆիլմում, բայց Չեմ կարծում որ ինչ-որ վատ բան է արել, ինչի՞ կարծում ես։ Մեծ տանջանքների գնով վարժեցրած կենթանու հետ է նկարվել։ Ես կարծում եմ դրա համար կդատեն Դիկապրիոին, մի կլորիկ գումար կվերցնեն, այնուհետև PR կանեն եւ հետո կարկելեն։ Ես ավելի շատ կարծում եմ հիմա ավելի շատ սկսում են կենթանիների իրավունքները պաշտպանել, քան մարդու։ Չէ, մեկ-մեկ ինձ թվում է վաղը միսօր ցույցեր կանեն, ասենք ձախլիկ պինգվիններին պաշտպանելու համար, ինչ-որ Դե երևի մի վնաս տվել է կամ երևի ստրես է ապրել Դիկապրոյին մոտիկի սցենարը շոկի մեջ է ընթարկվել։ Վա՜ու, Դիկապրո, դա դու ես։ Բայց պատիվ պետք է համարի, որ Դիկապրոյի հետ նկարահանվել է։ Երևի։ Շարունակենք օրերս արտասահմանյան շոու բիզնեսի բնագավառում ամենահեղինական որ խմբագիրների եւ լրագրողների շրջանում անցկացվել է քվեարկություն պարզելու համար, թե ով է տարվա ամենաազդեցիկ մեդիակերպարը։ Ջենիֆեր Լորենսը ճանաչվել է տարվա արտիստ, քվեարկության ընթացքում նա ընդամենը մեկ ձայնով է առաջանցել Մայրի Սայրուսի Ընդամենը մի ձայն։ Ահա տես մենք ծուր ոտքերով գեղեցկու հոն։ Եվ ուղիղ դեմքով մյուս գեղեցկու հոն։ Կարծեմ նրանք պետք է բերմական կեցվածք սովորեն, չէ՞ քայլել։ Սա Մայլի Սայրուսն է, ամեն ինչ անում է որ ուշադրություն գրավի։ 17 տարեկանում նա հայտնի էր, շատ բարի կերպար ուներ, այսպես տան աղջիկ էր, հետո 21 տարեկան դարձավ եւ փչացավ։ Հաջորդ լուրը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման գովել է ռեփեր Քենի Ուեստի ստեղծագործությունը։ Ռեփերի Jesus ալբոմը The Guardian-ի վարկածով տարվա ալբոմ է ճանաչվել։ People ամսագրի հետ հարցազրույցում Միացյալ Նահանգների նախագահն ասել է, որ Քենիի ստեղծագործությունները նա անգամ իր հեռախոսի մեջ է պահում։ Պատկերացնում ես, ընթացքում պտյա-պտյա միած ռեփերի ստեղծագործություններն էլ։ Հաստորեն ԱՄՆ-ի նախագահի ուշադրության կենտրոնում է հայտնվել մեր Փեսան։ Քիմ Քարդաշյանի ամուսինը։ Էլի հայությունը մտած, չէ՞ ոնց կլինի, ամենտեղ մի հայություն պետք է գտնանք։ Փեսայից անցնենք մեր հարցին, Սոնային, տեսնենք մելոդիկայի այդ շրջանակում այսօր ինչ երգի պատրաստ է մեզ գեղեցկուի Սոնա Ռուբենյանը։ Բարի առավոտ, Սոնա։ Բարի առավոտ։ Ուրեմն կապույտ գլխարկը։ Այսօր կարապույտ գլխարկ չկա Երևանում, գոր։ Սոնա, ուզում արդից օգտվել եւ շնորհավորել քեզ երեքվա դուետի կկարելի ասել հաղթանակի կապակցությամբ եւ եթե խնդրեմ քեզ տեսնենք թե ինչ ենք լսելու այսօր։ Շնորհակալություն։
Բարելույս սիրելի հեռուստադիտողներ, Ամանորյա և Սուրբ Ծննդյան տոներին ողջ աշխարհում հնչում են հայտնի տողեր, որոնք բոլորը գիտեն. Jingle bells, jingle bells, jingle all the way. Այն երևի աշխարհում ամենահայտնի ձմեռային հիթն է. Երգը գրել է James Lord Pierpont-ը, հեռավոր 1857 թվականին. Չնայած ստեղծագործությունը երգվում է ամանորյա տոներին, իրականում այն գրված է եղել զուտ ամերիկյան տոնի համար, այսպես կոչված գոհաբանության օրվա համար։ Ի սկզբանե երգը այլ անվանում ուներ, ոչ թե Jingle Bells, այսինքն զանգակները զնգում են, այլ One Horse Open Sleigh, ինչը երգի տողերից մեկն է ու թարգմանվում է մեկ ձիով լծված սահնակ։ Երկի բարերը մի շարք տարբերակներ ունեն, սակայն դրանց միջև տարբերությունը մեծ չէ։ Իմաստային տեսանկյունից երկը ձմռան սահնակով սահելու մասին է։ Ախ, ինչ լավ է սահել ձմեռային ճանապարով և լսել ինչպես է զնգում զանգակը, իսկական ձմեռային տրամադրություն։ Երկը հետագա տարիներին կապվեց Սանտա Կլաուսի և Ամանորի տոների հետ, քանի որ զանգակների զնգոցը կապվեց եղնիկներով լծված սահնակի հետ։ Երկը հարյուրավոր cover տարբերակներ է ունեցել, վերջին մեկ դարում։ Այն կատարել են Beatles-ը, Tony Bennett-ը, Ella Fitzgerald-ը, Frank Sinatra-ն, մի խոսքով բոլորը կարելի է ասել։ Այսօր մենք կվայելենք Michael Bublé-ի կատարումը, Պապիկի քույրեր խմբի հետ միասին։ Bublé-ն վերջին տարիներին առանձին շոու ծրագիր արեց և ալբոմ թողարկեց հատուկ ամանորյա տոներին նվիրված։ Դե ինչ, թող տոնական տրամադրությունը ձեզ ուղեկցի ողջ տարին։ Jingle bells. Շնորհակալ ենք քեզ, Սոնա, որ մի օր դու էլ Michael Bublé-ի հետ դուետ կունենաս։ Այ, երազում եմ։ Որովհետև այո, Michael Bublé-ի համար պատիվ է քեզ այդ երգել ինձ, Սոնա ջան։ Ես դա իմ կարծիքն է, որ դու ավելի լավ ձայն ունես, քան շատ համաշխարհային աստղ։ Դա իրականություն է, Սոնա ջան, պարզապես չեմ ասում։ Մեր ստեղծագործական ողջ խումբը այդ կարծիքին է, Սոնա ջան։ Շնորհակալություն քեզ։ Շնորհակալություն, Սոնա, և շնորհակալություն հայտնենք մեր հաղորդման հովանավորին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ արդեն մեկնարկել են նոր տարվա ակցիաներ։ Բժշկական խորհրդատվություն, ողնաշարի վահանաձև, գեղձի և ճիճվակրության հետազոտությունը միանգամայն անվճար է։ Գործում է նաև 70% զեղչ համակարգչային ստուգման, 4 դեսոնոգրաֆիայի, սրտի էխոկարդիոգրաֆիայի համար, այնպես որ զանգահարեք, հետազոտվեք և առողջ եղեք։ Դելտա Կլինիկ հեռախոսահամարն է 500 560։ Իսկ այժմ արդեն ուզում եմ սիրով մենք, քանի որ նախատոնական տրամադրություն է Վարդուի ջան և բոլորը արդեն պատրաստում են սեղանները հարդարել, տները զարդարել, մենք ունենք պատրաստած տեսանյութ, որը պատմում է տոնական սեղանների զարդարանքի մասին, կարծում եմ հետաքրքիր կլինի տոնածառների զարդարանքի մասին և ընդհանրապես նոր տարուն ինչպես են զարդարում։ Եկեք դիտենք և հետո մենք ունենանք հետաքրքիր հյուր։ Մարտին Լյութերից մինչ այսօր Եղևնին է Ամանորի տոնի գլխավոր զարդն ամբողջ աշխարհում, իսկ մինչ այդ տունը զարդարելու համար օգտագործում էին տարբեր ծառեր ու ճյուղեր։ Հին ժամանակներում հայերը առանձնանալով մյուս ազգերից զարդարվող ծառը իրենք էին ստեղծում։ Նախկինում Եղևնում փոխարինել է այս ծառը, որը պատրաստվել է ձեռքով, ամբողջը եղել է ծորենի հասկից պատրաստված։ Իդեպ, այս ծառն անպայման պատրաստում էին ընտանիքի բոլոր անդամներով, որը միաբանության և ընտանիքի անվրության խորհուրդն ուներ։ Յուրօրինակ էր ոչ միայն տոնական ծառը, այլև զարդարանքները։ Այն զարդարել են բնական պտուղներով, մրգերով, ընդեղենով, նաև պատրաստվել են փոքրիկ խմորիկներ, որոնք կախվել են ևս այս ծառից։ Այս հին հայկական տոնական ծառը դրվել է տոնական սեղանի մոտ նոր տարվա բարեբերությունը ապահովելու համար։ Այսօր էլ այսպիսի տոնական ծառ դեռ տեղադրում են որոշ գյուղերում։ Այն պատրաստել է մի փոքր երկարատև է, բայց արդյունքը շատ գոհացնող և ամենակարևորը՝ տարբերվող մեր օրյա մի օրինակ զարդարանքներից։ Իսկ եթե նախատոնական երուզերի մեջ ժամանակ չեք գտնում այսպիսի ծառ պատրաստելու համար, ապա տարբերվելու տարբերակներ էլի կան։ Կարելի է այս տեսակի մի փոքր ծառի ճյուղից կախել այս տեսակի խաղալիքներ, իդեպ սա կարելի է պատրաստել և կավից, և հացի խմորից, սովորական հացի խմորից կարելի է պատրաստել և տանը հենց նկարել, այսպիսի գեղեցիկ զնար պապիկներ և կտորից կարել այսպիսի բարձիկներ, որոնք շատ գեղեցիկ են, գունավոր և լավ տրամադրություն կստեղծեն, փոխեն տան մթնոլորտը։ Արդյունքում առանց գումար ծախսելու կունենաք շատ յուրահատուկ ու կրեատիվ ծառ, որն առավել տպավորիչ
եւ հիշվող կլինի։ Իրինա Մկրտչյան, Արտակ Մարտիրոսյան, Արավոտը Շանթում։ Դե, ամեն անգամ, երբ ավարտին է մոտենում հերթական տարին, ուզում ենք իմանալ, թե ինչպիսին է լինելու հաջորդ տարին։ Գալիք 2014-ի մասին, առայժմ գիտենք միայն մի բան, մեզ սպասում է կապույտ փայտե ձիու տարին։ Իսկ թե ինչպես է լինելու տարին հաջողություն է բերելու, թե ոչ, այդ հարցում մեզ իհարկե կօգնի մեր հյուրը, սիրով ներկայացնեմ, մեր տաղավարում է աստղագետ մաթեմատիկոս Էլա Հովանիսյանը, բարի առավոտ։ Ինչպես եք, ինչպիսի նախատոնական տրամադրությունը ձեզ մոտ ակնկալիքներուն եք նոր ցան մեջ եմ ու ամբողջ տարին էլ այդպես պետք է լինի ինձ համար։ Ինչու հենց կապույտ փայտե ձիու տարի։ Ամեն տարի ինչ որ կարողություններով ոգևորվում է, կապույտը նախանշան է հետազոտումների, ուսումնասիրությունների տարի է, դրա համար կապույտ է ձին։ Իսկ 12 տարի հետո կլինի հրեղեն ձին արդեն։ Դա իր շնորհքը ցույց կտա, այդ մասին այսօր չենք խոսի։ Իսկ տարին ընդհանրապես բոլորի համար շատ լավ է առանձին մարդիկ, անհատական մարդիկ, որոնք չեն կարողանա իրենք իրենց ճանաչել, նրանք, ովքեր չեն ուզենա իմանալ տիեզերքի գաղտնիքները, որոնք մեզ ղեկավարում են, նրանք իրավունք էլ չունեն որևէ բանից նեղանալու։ Նրանք ուղղակի ասում են, ինչ եմ արել, որ այսպես եղավ։ Այդ եթե հարցը փոխեն, ասեն, ինչ պիտի անեի, որ չեմ արել, արդեն այս տարի պիտի անեն, որտև տարին աշխատանքի տարի է։ Քանի որ թեման շատ հետաքրքիր է, տիեզերքի մասին եկեք խոսենք կարճ ատև գովազդից հետո։ Ահա վերադարձանք, հիշեցնեմ, որ մեր տաղավարում է աստղագետ մաթեմատիկոս Էլա Հովանիսյանը։ Խոսում ենք 2014 թվականի փայտե ձիու սպասվելիք բաների մասին ենք խոսում, եւ դուք ասացիք, որ ինչպեսին է տարին։ Եվ ինչպեսին է տարին, եւ ինչպես առանձին կենթանակերպի տակ ծնվածների համար։ Հայաստանի համար եւ ամբողջ երկրագնդի համար տարին աշխատանքի տարի է, և ուղղված է միտքը մարդկության բարօրությանը։ Դա շատ կարևոր տարի է այն առումով, որ 2014 թվանշանների, թվի թվանշանների գումարը 7 է, իսկ 7-ը պահանջում է աշխարհընկալումը։ Այսինքն, պետք է մարդը ճանաչի իրեն, իր շրջապատը և ամբողջ աշխարհը։ Նրանք, ովքեր չեն ուզենա, իրենց գործն է, բայց թող իմանան, որ դա շատ տխուր փաստերի կտանի իրենց, թող անպայման ճանաչեն նախ իրենց, հետո աշխարհը։ Այն տպավորությունը թող չդառնա, որ մարդը ու երկիրը էլ ուրիշ ոչինչ չկա, այդպես չի։ Էլ ինչ կա։ Տիեզերք կա։ Եվ ամբողջ տիեզերքը մի ամբողջություն է կազմում, մենք կապված ենք բոլորի հետ։ Եթե մեզնից մեկնում եկը մի սխալ բան է թույլ տալից, դրանից տուժում են բոլորը։ Նշանակում է, մարդը պետք է անհանգստանա ոչ միայն իր մասին, այլ բոլորի մասին։ Տարին քանի որ աշխատանքի տարի է, բոլորը աշխատանք կունենան, բայց յուրաքանչյուրը պետք է մտածի նաև իր շրջապատի մարդկանց մասին և շատ ավելի մեծ արդյունքի կհասնի։ Եվ ասենք, որ տարին, ասենք, սկսվում է հունվար, փետրվար, սովորական է, կլինի ինչպիսին կա, մարդ ամիսը իրենից կներկայացնի արդեն ներկայացումների, թատրոնի, հանդեսների համար շատ բարեհաջող ժամանակաշրջան։ Մարտ ամսին շատ հետաքրքիր բաներ կլինեն։ Այսինքն, եթե հունվարին այդ նույն ներկայացումը լինի, չի հաջողվի։ Այն չի լինի, ինչ մարտին կազմակերպված ներկայացումները, որովհետև այս նոր տարի, նոր տարվա տոնակատարությունների գումարները արդեն ծախսվել են, չկա գումար, որ դինամիկացնան դրա մարտին, ու դրա համար պետք է ուշանա։ Դժվար աշխատանքի ժամանակ կլինի ապրիլ ամիսը, այն բանով, որ նախագծեր կլինեն կազմվելիք և ազգային և միջազգային նախագծերով,
դրանք դժվարություններ կարտահայտեն, իսկ մայիս ամիսը արդեն կառաջացնի անսպասելի գործողումներ, ուղևորություններ աշխարհի մասշտաբով, արդեն ոչ մեկ. Անցյալ տարի շատ էին մահացությունների թիվը, այս տարի կշարունակվի թե ոչ, ըստ ձեր կանխատեսումների։ Կանխատեսված է այսպես. Սատուրնը գտնվում է կարիճի կենդանակերպում մինչև 14 թվի դեկտեմբերի 23-ը։ Այդ ամբողջ ընթացքում մահը կսպառնա նրանց, ովքեր 8-րդ տանն են։ Չէինք ուզում այդ մասին խոսել, բայց բացվեց։ Լավ, ծնելությունը անհատական բան է դա, մասսայական բնույթ չունի։ Լավ, եկեք անհատական խոսենք, օրինակ գորը կույս է, ինչ տարի է սպասում գորին։ Կույսը։ Ինչ շատ հետաքրքիր է, ինչ է նշանակում փայտե ձիու տարի, կամ դա չինական օրացույցով է, ինչի՞ չկա հայկական մուֆլոնի տարի, կամ ընդհանրապես ինչի՞ չկա, կամ լավ, ինչի՞ հենց կենդանիների տարի, մի օր չեղավ, մի տարի չեղավ, ասեն մարդու տարի է, մարդը, չգիտեմ, ինչի՞ հենց կենդանիների տարի։ Ես կույսը մարդ, չի՞։ Ոչ միայն մարդն է կույս։ Այսպես ասեմ, ես լավ հիշում եմ, երբ որ խոզի տարի էր, երեկ էլ դա ես նշեցի եթերում, խոզի գրիպ եղավ, երբ որ հավի տարի էր, եղավ թռչնի գրիպ, դա ինչ որ ռեալ է, կապնիքը չէ։ Նախ, երկրորդը, այն անվանումները, որ մաքուր հայկական են, այդ կենդանականը չկա, այդպես չի։ Մեզ մոտ, օրինակ, առյուծի տարին է, բայց Չինաստանում, Ճապոնիայում համարվում է օցի տարի։ Վիրավորական չի, առյուծը որտեղ, օցը որտեղ։ Ինձ համար երկուսն է կենթանի, բայց ինձ համար վիրավորական է ընդհանրապես կենթանի, կարիճի տարի կամ չգիտեմ ինչի տարի, ընդհանրապես վիրավորական է։ Կենթանակերպերի անուններով է կոչվում։ Կենթանակերպերն են ղեկավարում տվյալ ժամանակաշրջանը։ Դա այն ժամանակաշրջանն է, երբ արեգակը մտնում է այդ կենթանակերպ։ Լավ, ինձ այսպիսի մի հարց հետաքրքրում։ Ինձ թվում է անցյալ տարի այս նույն ժամանակաշրջանում ձեզ նույնպես կանչել են եթերների, հետաքրքրվել են։ Ինչ եք հիվանդ եմ եղել ու չեմ։ Լավ, բայց ինչ եք կանխատեսելու։ Իսկ եւ ինչ եք կանխատեսել այս տարվա։ Ես անվանորն էլ գիտեմ, բայց այս մասին պետք չի խոսել։ Չէ, դրա մասին պետք չի խոսել, կարծում եմ երկար դեր կապրեք։ Լավ, ինչ եք կանխատեսել անցած տարի։ Կանխատեսել եք գազի գների թանկացում, չգիտեմ, այդպիսի բաներ։ Եթե որտեվ լավ բաներ եք ասում 2014-ի մասին։ Այդ թանկացումների մասին ես չեմ անհանգստացել։ Ես անցյալ տարի կանխատեսել եմ ավարտել իմ 9-րդ գիրքը եւ ավարտել եմ։ Այս տարի կանխատեսել եմ գրել 10-րդ գիրքը եւ կանեմ դա մինչեւ տարվա վերջ։ Այսինքն դուք ձեզ համար եք։ Ես ինձ համար կանխատեսում եմ եւ խորհուրդ եմ տալիս բոլորին կանխատեսել իրենց գործունեությունը այնպես, որ վերաբերվի ոչ թե միայն իրենց, այլ բոլորին։ Այսինքն եթե կանխատեսել բառը փոխարինենք, նպատակ դնել, նույն բանը կստացվի։ Եթե մարդը նպատակ դնի, ցանկացած դերվում է, որոշում եմ ընդունում ինքս ինձ համար եւ դա իրականացնում եմ, մարդու հզորությունը հենց դրա մեջ է։ Ինչու այս տարի, որ աշխարհընկալման տարի է, հետազոտումներ, ուսումնասիրություններ, նախատրամադրվածություն այդ ամենին, նպատակ ունի դա։ Հիմնական նպատակն այն է, որ հայ ժողովուրդը պետք է դառնա ամբողջ աշխարհի համար հոգևորի ուսուցիչ։ 14 թվականին կծնվեն գիտնականներ, որոնք ամբողջությամբ կնվիրվեն այդ գործին, իսկ հաջորդ տարին, 15-ը, հզորները կծնվեն։ Եվ այդ երկու տարիների ժամանակաշրջանում այնպիսի մարդիկ կհասունանան, կգնան այդ ճանապարով, որ հայ ժողովուրդը կհասնի իր ծրագրին, իր նպատակին։ Եթե մարդու նպատակը ֆինանսական հարցերն են, միանգամից ասենք, 4 տարին մեկ մարդը ֆինանսական ճգնաժամ է ունենում, մի տարի էլ շատ լավ է լինում։ Ուզում է ուզի, ուզում է չուզի, ուզում է աշխատի, ուզում է չաշխատի, այդ տարին այդպես կլինի։ Բայց մենք ճանաչում ենք մարդկանց, ովքեր 20 տարի շատ լավ են։ Ճիշտ է, նրանք, ովքեր կուտակում են ու գնում են հաճույքի հետևից, չգիտեն իրենց ապագան։ Ես չեմ ուզում այդ մասին ասել հիմա, որովհետև ուրախ ու լավ տարի է լինելու նրանց համար, ովքեր ապրում են ոչ թե իրենք, իրենց համար, այլ բոլորի համար։ Բայց դա ընդհանրապես ոսկե կանոն է։ Եկեք չհաշվենք ուրիշի հնարավորությունները, մոռանանք, թե ով ինչ է անում,
Եվ ամեն մեկս մտածենք մեր արածի մասին, մեր արածը մենակ մեր մասին է, դուք չգիտեք ինչ ահավոր բաներ են սպասում նրանց։ Մեր աչքի փուշը նկատենք, դա այն նկատյունն է։ Այո, ավելի լավ է մտածենք ինչ անենք, ինչ է պահանջվում մեզնից անել, ոչ թե ինչու նրա մոտ լավ է, այն չէ մյուսի մոտ ծրագիր այնքան ճշգրիտ է կատարվում տիեզերքի կողմից, որ ես 60-70 տարի ուսումնասիրում եմ եւ դեռ զարմանում եմ ամեն օրվա դեպքերի ու կատարվող իրադարձությունների վրա, թե ինչպես է Աստված կարողացել այդ ամենը համատեղել այնպես, որ բոլորը կապված են բոլորի հետ, որ բոլորի հաջողությունները մեկի հաջողությունն է, մեկի հաջողությունը բոլորի հաջողությունն է։ Այս պահը մարդիկ չեն ընդունում։ Տիկին Էլիա, որ դուք ասում եք նպատակ դնել եւ հասնել, դա ես համաձայն եմ, ամեն մարդու որ մեկը ծրագիր կա, ծրագիրը դնում նպատակին հասնում, բայց երբ որ մենք ընդհանրացնում ենք առավել եւս որ կենթանակերպի նշաններ են կպցնում դրան, դա ինչքանով է իրատեսական։ Կենթանական կերպարների նշանները պատահական չեն։ Երևում է, որ ընդհանրապես տեղեկություն չունես այդ ցանցից։ Ես ճիշտ ասած, այո, ոչ հավատում չունի երևի։ Ես այդպիսի բաներ չեմ հավատում, բայց 26 տարեկան երջանիկ տղա։ Այդպիսի բաներ չեն դրանք։ Իսկական իրականությունն է, որից հայ ժողովուրդը այնքան է շեղվել, որ ինքն իր համար փոս է փորում։ Ես բացատրեմ մի կտոր ընդամենը, շատ կարճ, որ ժամանակ չխլեմ ձեզնից։ Կենթանակերպերը տիեզերքում գործում են երկնքում եւ ամեն մեկը իր ծրագիրն ունի։ Կենթանակերպ ասելով, ասենք ցուլի կենթանակերպը, ինչ է անում մարդկության համար, ղեկավարում է մարդու ֆինանսական գործերը։ Եվ եթե անցնենք հաջորդին, ասենք երկվորյակները, երկվորյակների համար մոլորակը ինքը հնարավորություններ է ստեղծում դրական կամ բացասական երկուսն էլ շրջապատի հարևանների, բարեկամների, հարազատների հետ հարաբերությունները, այդ հարցերն են լուծում։ Եթե խեցգետնի մասին խոսենք, խեցգետնի կենթանակերպը մարդուն հնարավորություն է ստեղծում կամ շատ լավ գործեր կամ տապակում է գործը, այսինքն չի ստացվում, ինչ ուզում է կազմակերպի, չի ստացվում, որտեվ տեղեկություն չունի, թե իրենից ինչ է պահանջվում։ Բայց դուք ինչ ասում եք, կամ լավ է լինելու, կամ վատ է լինելու։ Անպայման կամ դրական է, կամ բացասական է, ուրիշ բան չկա, կամ բարի է, կամ չար է։ Լավ, իսկ տարին ինչպես է պետք դիմավորել, որպեսզի լավ անցնի, ասում են, այլ ինչպես այդ պահին դիմավորես, տարին այդպես էլ կանցնի։ Հաջորդ օրվա համար կարող է դեր ունենալ, ամբողջ տարվա համար դերը կունենա, այն արդեն ես ասեցի, հետազոտել, ուսումնասիրել մարդը, ինքը իրեն, ինչ է պահանջվում իրենից անել եւ անի այնպես, ինչպես պահանջվում։ Բայց այդքան որ հետազոտել ժամանակ չի մնալու անի, ապրելու։ Ես հետազոտել եմ 70 տարի, ձեզնից այդքան չի պահանջվում, հիմա 83 եմ, դեռ մի 17 տարի էլ ունեմ հետազոտելու, ծնված օրից մինչև կյանքի վերջն էլ մարդը պետք է հետազոտի իր քայլերը չափի ձևի արդյունքի հասնելու համար։ Նրանք, ովքեր համբերություն չունեն, միայն հաճույք ու ֆինանս են ուզում, լավ բան թող չսպասեն ոչ այս, ոչ գալիք տարիների ընթացքում։ Բայց կարծես ապացուցված է, որ ընդ այդ մարդիկ են վայելում կյանքը։ Դա հարաբերական է, ես եմ կարծում, դուք նկատում եք, որ իրենք են ասում։ Ես օրինակ, եթե ինձ որպես օրինակ դիտարկեք, ես ոչ մի բանից դժգոհություն չունեմ։ Դե լավատես մարդիկ են։ Ես եմ զգում, ուրիշի համար եմ վատ զգում, տեսնում եմ, կործանում է գնում, պատկերացրեք մարդը անդունդի եզրին է, հաջորդ քայլը կործանումն է ու ինքը չի նկատում դա, այ դա է ցավը։ Լավ, հաճախ ասում են, վախեցեք ձեր մտքերից, դրանք իրականանում են, այն ինչքանով է միտքը իրականալի։ Միտքը, մտածողությունը գերագույն հատվածն է մարդու կյանքում։ Մարդը եթե հսկողություն չդնի իր մտքերի վրա,
ինքը իրան էլ կկործանի շրջապատին էլ։ Ամեն քայլափոխում, եթե մարդը վատ է մտածում եւ իր համար է վատ ստեղծում եւ ուրիշների։ Եվ այսինքն ինչ, այն որ ասում են ինչից վախեցա։ Լավ, այդպես պետք է լինել։ Այն որ ասում են ինչից վախեցա, գլխից եկավ, հիմա որ լավ բաներից վախենանք, լավ բաներ կգան մեր գլխին։ Ոչ թե պիտի վախենալ լավ բաներից, այլ երազել, սպասել։ Ես չեմ կարծում, որ մեկը վախ է։ Եղեցիկը, ճշմարիտը, բարին անել այն, ինչ ոչ միայն քեզ համար է լավ, այլ նաև ուրիշների։ Լավ խորհուրդ եք տալիս։ Այս պահին գովազդով ընդմիջվենք, այնուհետև հակասական հարցերի շուրջ կզրուցենք հետո։ Բարակ, համեղ, հյութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Գրքին ողջույն, վերադարձանք եւ հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք աստղագետ մաթեմատիկոս Էլա Հովանեսյանի հետ։ Ասում չեմ հասկանում։ Ձեր կոչումը ակադեմիկոս։ Օ, մենք ակադեմիկոս։ Ուղենք այսօր հետ։ Եղավ։ Ուրեմն, գովազդին ասում ենք, խոսում ենք թվերից, նշաններից, մենք հասկացանք, որ գորին 10 տարի հետո սպասում են հիանալի տարիներ, չգիտեմ դա ինչով է բացատրված, թվերով, նշաններով։ Հիմա արդեն ինձ աճի տարիներ։ Թվերը ղեկավարում են մարդկանց։ Պյութագորը դեռևս շատ-շատ երկար տարիներ առաջ ապացուցել ու հաստատել է, որ թվերն են ղեկավարում մարդկանց։ Մենք ասում ենք, մոլորակները ղեկավարում են մարդկանց, տիեզերքը ղեկավարում է մարդկանց։ Մոլորակներից յուրաքանչյուրը կապված է թվերի հետ։ Ասենք, օրինակ, մեկ թիվը կապված է արեգակի հետ, լուսինը կապված է երկու թվանշանի հետ, եւ այս բոլոր թվերը մեզ ղեկավարում են։ Ինչպես են ղեկավարում։ Եթե մարդու ծննդյան տվյալներին գումարում ենք անուն ազգանունի տվյալները, ստացվում է ծածկագիրը մարդու։ Յուրաքանչյուր մարդ ունի իր ծածկագիրը եւ ապրում է դրանով։ Բայց դեքին էլ դուք մի քիչ հակասական բան եք ասում, որովհետեւ համասում եք, որ նպատակ դնել եւ իրականացնել, եւ այս ասացից արդեն թվում է, թե կա ճակատագիր եւ ոնց թվեր ասել են, այդպես է լինելու։ Ճակատագիրը նախորդ կյանքի ծրագիրն է եղել։ Նորը մարդը հիմա է կառուցում, դուք ինձ սխալ եք հասկացել։ Նախորդ կյանքում ինչ իմանաս, ինչ ես եղել։ Բայց ինչ կիմանաք նախորդ կյանքում։ Մենք գիտենք, ով ինչ է եղել, ինչ ծրագրով է ապրել, ինչ է եղել, գաղտնի բան չկա։ Այդ իննը գիրք կատակ չի։ Իսկ հիմա ապրելով մենք ծրագրում ենք հաջորդ կյանքի։ Այո։ Հաջորդ կյանքը ո՞ր է։ Այսօր վաղվա համար ես ապրում։ Եվ ամեն օր փոխվում է քո ծրագիրը քեզ համար։ Սիրել ես երևի։ Սիրահարվել ես։ Ուրեմն, սպասի դրան։ Արժանի չես եղել, սերը պարգևատրում է։ Այ, տեսար։ Աստվածային սերը ոչ բոլորին է տրվում, իսկ սովորական սերը ժամանակավոր գալիս ու եթե մարդը ճիշտ չի հասկանում, լքում է նրան եւ զարմանում են, զույգերը մեղադրում են իրար, բայց դա կյանքը ինքն է անում, սերը համընդհանուր գիտակից շարժում է։ Դրանք չիմանալ, ես չգիտեմ, թե դուք ոնց եք ապրում առանց այդ ամենը իմանալու։ Գոնե այս տարին մի քիչ ձեզ ճանաչեք։ Ձեզ ճանաչեք, չեմ ասում տիեզերքը, դժվար է տիեզերքը ճանաչել, բայց եթե ձեզ ճանաչեք, իմանաք ձեր գործերը, ինչ է պահանջվում ձեզնից, անեք այդպես, ամեն ինչ կլինի այնպես, ինչպես դուք ցանկանում եք։ Իսկ դիքին էլ նախորդ կյանքը որտեղ է եղել, հաջորդ կյանքը որտեղ է լինելու ես ձեզ։ Այստեղ հնարավոր է, եթե ես այդ հարցին պատասխանեմ, պիտի արտասանեմ իմ իննը գիրքը։ Հնարավոր է, կտաք ինձ այդքան ժամանակ, ես կարող եմ արտասանել։ Դա երկար կտևի։ Չէ, դա երկար կտևի։ Տարիներ կտևի։ Լավ, իսկ որ ոլորտ է այս տարի հաջող կընթանա։ Ում համար, չէ՞։ Մենք երկրի համար, Հայաստանի համար։ Հայաստանի համար լավագույն տարի է այս տարին էլ, եկողն էլ, երրորդն էլ։ Ինչու՞։ Արդեն 10 տարի է ասում եմ, նորից եմ ասելու, 2016 թիվը կլինի Հայաստանի կարողությունների, հնարավորությունների գագաթը,
Այսինքն եւ այս տարի եւ եկող տարի այնքան լավ բաներ կլինի Հայաստանի համար, որ գագաթը կլինի 16 թվականը։ 16 թվականից հետո քիչ-քիչնի եւ եթե այսօրվանից հաշվենք մի 10 տարի Հայաստանն անհանգստանալու բան չունի։ Ասում ենք լավ տարի, բայց արտագաղթ է, մարդիկ գնում են, դրա ի՞նչն է լավը։ Երևի 2016-ին Եվրոպայի չեմպիոն աշխատանք է, պատասխանում եմ այդ հարցին, բոլորը սխալ են մտածում։ Նախապատրաստական աշխատանք է, եթե հայ չլներ Հունգարիայում, այսօր իմ խոսքը Հունգարիայում արժեք չեր ունենա, չէին հասկանա։ Այնտեղ գտնված հայերը թարգմանում են իմ գրքերը և լուսավորում մարդկանց։ Այո, և ոչ միայն այնտեղ, շատ-շատ տեղեր հայերը գնացել են, ամբողջ աշխարհում ծրված են, ես ասեցի, ծրագիրը տիեզերքի պահանջում է, որ հայ ժողովուրդը պետք է դառնա հոգևորի ուսուցիչ աշխարհի մասշտաբով։ Եթե չեք ուզում գնալ, դուք գնացեք, ինչ որ մեկը պետք է անի։ Չէ, լավ բան եք ասում, բայց հույսով եմ դա ազգայնամոլության աստիճանի չի հասնի, որտեվ ամեն դեպքում ազգայնամոլություն։ Դա ազգայնամոլություն չի, ընդհակառակը, ազգի դերը էստեղ ձուլվում է մնացած բոլոր ժողովուրդների հետ, մենք մտածում ենք բոլորի մասին։ Լավ, այսպեսի մի հարց, կան աստղագետներ, ձեզ նման ակադեմիկոսներ, ուրիշ ազգից, ովքեր նույն բանն են ասում Հայաստանի համար։ Ես դրանով չեմ հետաքրքրվել, ես իմ տեղն ու դերը գիտեմ կյանքում, իմ մասին չեմ անհանգստանում, որովհետև իմ մասին բոլորն են անհանգստանում։ Չէ, նկատի ունեմ կան ուրիշ նմանատիպ մասնագիտացել մարդիկ, ոնց կարող է չլինի։ Նկատի ունեմ ուրիշ ազգից, ովքեր նույն բանն են ասում Հայաստանի համար, այսինքն ինչ-որ ուզբեկ աստղագետ, երբեք դա չի կարող լինել, որովհետև ծրագիրը նախատեսնված է, ես ուղիղ կապի մեջ եմ, օդից չեմ խոսում, ես հիմք ունեմ ասելու համար, որ Հայաստանը պետք է լինի։ Ես չգիտեմ ուրիշ մի ժողովուրդ, որ այնքան ծրված լինի աշխարհով մեկ, ոնց որ հայ ժողովուրդն է։ Հրեաները։ Նա գործ ունի։ Հրեաները։ Հրեաներին տրվեց, հոգևորի ուսուցիչ դարձան, բայց ինչ արեցին, ընտրեցին ցուլ աղջիկներին, ուղարկեցին աշխարհի աշխարհ, որ թակավորների հետ ամուսնանան աշխարհը տիրելու միտումով։ Չստացվեց, որտև տիեզերքն է ղեկավարում։ Իսկ այսօր եթե հայ ժողովուրդն ինքն էլ չանի, տիեզերքը հայ ժողովրդին էլ կլքի։ Ծրագիր է, պետք է արվի։ Բայց կարծում եմ հրեաների մոտ ամեն դեպքում ստացվել է։ Ուրա որ ստացվել է, ինչ են արել։ Ինչ արել են։ Ճիշտ է, շատ լավ բան են արել, միայն իրենց համար են արել։ Հայը միայն իր համար չի անի, հայը պետք է անի ամբողջ աշխարհի համար։ Իսկ եթե հայն էլ միայն իր համար անի, ազգամոլություն դառնա, ոնց որ դուք եք ասում, Հայաստանն էլ կզրկվի այդ հնարավորությունից, տիեզերքը կփնտրի ուրիշ ազգ։ Դրան ճար կա։ Լավ, մենք շատ համամիտ ենք, որ հայերի համար ամեն ինչ լավ կլինի, եկեք ամբողջ հայերով ամեն ինչ անենք, որ մեզ համար ապագան լավ լինի, այո, եթե ամեն մեկս մեր գործը լավ անենք, ինձ թվում է ամեն ինչ լավ կլինի, ապագան շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Դա իմ ցանկությունն էր այդ պահին։ Շատ ավելի մեծ արժեքներ կլինեն, քան դա է։ Շնորհակալություն ձեզ։ Մեր հյուրն էր ակադեմիկոս Էլիա Հովանեսյանը, շնորհակալություն։ Փոքրիկները որոշել են ձմեռ պապիկին ուղված նամակը տոնածառի տակ դնելու փոխարեն ուղարկել մեզ, ինչպես եւ խոստացել էինք Շանթի ուղիղ եթերում, հատուկ ձմեռ պապիկի համար ընթերցում ենք երեխաների հետաքրքիր նամակները եւ այդ հարցում այժմ կօգնի իմ գործընկեր Գոր Բարսեղյանը։ Ես փորձեմ կարդալ, որտեղ։ Բարի ձմեռ պապի ջան, ես Մարի Պողոսյանն եմ, ապրում եմ Երևանում, Այգեստան 10 փողոցի 40 տանը, ես արդեն 4 տարեկան եմ, ճիշտն ասած այս տարի ամենից շատ ցանկանում եի փոքրիկ ապերիկ ունենալ, բայց հետո ինձ բացատրեցին, որ իմ երազանքը կարող են իրականացնել միայն պապաս ու մամաս, այդ պատճառով քեզանից խնդրում եմ իսկական սպիտակ շնիկ, որ շնիկ չգտնես, կատու չբերես, չեմ սիրում։ Ես հավատում եմ, որ նվերս կբերես, որովհետև ես արդեն խելոք աղջիկ եմ ու տոկոս ճիշտ չեմ անում։ Վայ։ Նամակը գրված է մամայից ձեռքով, իմ թելադրանքով, որի համար ստորագրում եմ. Մարի, հա, մոռացա ասեմ, սա իմ լուսանկարն է։
Aha, menk tesak. Sa Ghirețcu-i Mari. Լուսանկարն է մենք տեսնենք։ Ինձ թվում է ձմեր պապիկը անպայման կիրականացնի Մարի երազանքը, որտեղ նա մեզ լսում է։ Այն մասին, թե բացի հրաշքներից էլ ինչ կարելի է խնդրել Ամանորի հրաշագործից, կպատմի մեր հաջորդ տեսանյութը, դիտենք միասին։ Ես Սամվելն եմ, 4 տարեկան։ Ես ամեն տարի ձմեր պապիկին նամակ եմ գրում։ Նամակը ձմեր պապիկին հասնելու է պոստայով։ Ձմեր պապիկ ուզել եմ տասած զզվելի վելը։ Այսքան սիրում եմ ձմեր պապիկին։ Ձմեր պապին հասցեագրված այսպիսի տարօրինակ ցանկություններով նամակներն այնքան էլ շատ չեն։ Մենք բոլորս մանուկհասակում նոր տարվան ընթարաշ ձմեր պապիկին նամակ ենք գրել հավատալով, որ ձմեր պապը անպայման կիրականացնի մեր ցանկությունները, բայց հրաշքների պետք է հավատալ ցանկացած տարիքում, ու եթե արդեն մեծ ես, դեռ չի նշանակում, որ ձմեր պապը չի կարդա քո նամակը։ Նոր տարվան ձմեր պապիկին նամակ գրում եք։ Ճիշտն ասած, այս տարիքում չէ։ Իհարկե ոչ։ Չէ, փոքր ժամանակ երևի, չեմ հիշում։ Ճիշտ ասած, չեմ հիշում։ 3 եմ գրել։ Դե մինչև 10 տարեկան գրել եմ։ 13 տարեկանում։ Որ գրում եմ ու միշտ հավատում եմ, որ կայ հաստատ։ Ինչ ակցիաներ պատրաստել, ինչ հյութեր գնել, ինչ քաղցրավենիքներ եւ այլն։ Նման կենցաղային հարցերն են հիմնականում անհանգստացնում մեծահասակներին։ Ամանորի այս երուզերի մեջ մի մոռացեք, որ ձեր երեխաներին այդ պատրաստություններն այնքան էլ չեն անհանգստացնում։ Ամանորը նրանց համար հրաշքների տոն է, որի ընթացքում ձմեր պապը իրենց պետք է նվերներ բերի։ Ես Մոնիկա եմ, ես ձմեր պապիկին գրում եմ նամակ։ Մամայիս եմ խնդրում, որ երկուսս գրենք։ Ակղի մեջ եմ քցելիա։ Ձմեր պապա երկար մորուքով, կարմիր շորերով, սև կոշկներով։ Ես կուզեմ, որ ինքը շուտ գա։ Ես ուզում եմ, որ շուտ գա իր գրկե։ Կուզեմ գաֆուտ, որ իր յարներին իջացնի սիրե։ Ինչպես ցանկացած մարդու ձմեր պապիկին դժվար թե դուր գա անքաղաքավարի մոտեցումը։ Եթե ձեր երեխաները գրել չգիտեն, գրելու պարտականությունը վերցրեք ձեզ վրա, բայց հիշեք, ձմեր պապիկը գնահատում է անկեղծությունը եւ ցանկանում է կարդալ հենց մանուկների մտքերը, այնպես որ աշխատեք չխմբագրել դրանք։ Սկզբում ողջունեք ձմեր պապին, հետո խնդրեք նվերի մասին, իսկ վերջում չմոռանաք հայտնել շնորհակալությունը եւ հասցեն Լապլանդիա ձմեր պապիկին։ Ձմեր պապիկի հավանգեն գրերը, որ ինձ բերի։ Ինչ բերի։ Խոհանոց։ Պուլտով ավտո։ Ուզելու եմ iPad։ Ես չգիտեմ, իրենց գիտեմ, իսկական ֆիայի թվեր։ Պուլտով տանք։ Սիրելի ձմեր պապ, ես Էլենան ձերնից կնդրում եմ միկրոֆոն։ Ինքը եղնիկներով է գնում զանաձառով իր աղերիների կապումա ու մեֆոգով ու նվերներ է բավանում ու ինքը կարմիր ֆարեր ունի, ինքն է կարմրած է։ Բարև սիրելի ձմեր պապիկ, ես խնդրում եմ, որ ինձ հարցի շոր բերես։ Այս նամակը ես գրել եմ ձմեր պապիկին, երբ 5 տարեկան էի, այսօրվա իմ նամակում այլ երազանք է, եւ ես պատրաստվում եմ իմ ծրարի մեջ հավաքել նաեւ անցորդների երազանքները եւ ուղարկել ձմեր պապիկին։ Սիրելի ձմեր պապիկ ջան, բարև։ Ոնց եք։ Ես քեզ այնս խնդրում եմ, որ ինձ բերես պայուսակ։ Խնդրում եմ, որ ինձ բերես նուր։ Մեզ մեծ-մեծ ժպիտներ, բարի դեմքեր ու ուրախ եւ անհոգ մաքրություն։ Թոյֆլի գրքերն եմ ուզում։ Այս տարի ես կցանկանայի, որպեսզի բոլոր մարդիկ լինեին ավելի բարի եւ սիրալիր միմյանց նկատմամբ։ Մեր նամակը պատրաստ է ներսում բազում ցանկություններ ու երազանքներ, կամ որոնք անպայման կկատարվեն 2014 թվականին։ Դուք եւս չմոռանաք գրել ձմեր պապիկին ամանորյա ձեր երազանքների մասին։ Լիլիթ Սարգսյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Ես հաճույքով ուղիղ եթերում հենց հիմա ձմեր պապիկին գրեմ նամակը, կծալեմ եւ կդնեմ մեր տոնածառի մոտ, տեսնեմ դեկտեմբեր 31-ին արդյոք իրականանա իմ երազանքը։ Հիմա բարձր գրում ես, հա, բարձրացում ես։ Ձմեր պապիկ ջան, չէ, բարձրաձայն գրեմ, բոլորը իմանան։ Ձմեր պապիկը լսի, որ կատարի քո երազանքը։
Դու խնդրում եմ զրուցի մեր հերոսադիտողների հետ, ես գրեմ։ Ձմեր պապիկ ջան։ Չէ, մի չի կարելի նամակները կարդալ։ Լավ, շատ կանայք սիրում են տոներն անցկացնել ոչ թե ընտանեկան հարկի տակ, որտեղ անվերջ հյուրեր են լինում եւ հանգիստն անցնում է վազվզոցի մեջ, այլ ճանապարհորդելով։ Բայց այդ դեպքում էլ գեղեցիկ սերի ներկայացուցիչները նախապայմաններ են դնում, քանի որ ի տարբերություն տղամարդկանց ճանապարհորդությունը տեղին պատրաստվելու կարիք ունեն, չեն սիրում անակնկալ ճանապարհորդությունը։ Վիճակագրությունը փաստում է, որ ուղևորությունների անակնկալ հրավեր ստացած կանանց 1/5-ը չի կարողանում լիարժեք վայելել հանգիստը, քանի որ նախապես տեղեկացված շինելու պատճառով չի հասնում հարկ եղածին պես պատրաստել։ Մեկ է վերջ իրոպեին գալիս, դե շուտ արա, հավաքվի, գնում ենք։ Այն մարդ ոնց հավաքվի, պետք է դեռ հագուստներ տեղավորի։ Ձեր մյուս տարօրինակությունների մասին Վարդուի ջան, խոսենք գովազդից հետո։ Տարօրինակությունների։ Լավ։ Ինչպես եւ խոստացել էի, պետք է խոսենք կանանց տարօրինակությունների մասին, դրա համար կխոսենք 3 տարի, շարունակենք։ Պատկերացնում ենք, թե որքան են խոհանոցում չարչարվելու մեր շատ սիրելի կանայք տոնական սեղանը պատրաստելու համար, չէ՞։ Հաստատ, այո։ Այդքանից հետո էլ չեն կարող փորձել իրենց պատրաստած բոլոր կերակրատեսակները, քանի որ կարող են գիրանալ, բայց ընթացքում ինձ թվում է այդ պատրաստելուց փորձում են, կամ չնայած հետո վազվզուկի մեջ են լինում կանայք։ Ամենևին մի մտածեք, պետք չի գիրանալու մասին մտածել։ Եվ հետաքրքիրը գիտես որն է, որ մի փոքր հենց ուտում ես որևէ բանից գի, արդեն կշտանում ես եւ այլ հետո չես ուզում ինչ որ մի բան ուտես։ Բայց հետո տոնականորեն երբեն կանայք նստում սեղանի շուրջ, որ գնում են խոհանոց, հետ են գալիս հյուրասենը, գնում խոհանոց, ամբողջովին ոտքի վրա։ Ավստրալացի գիտնականները հայտարարել են, որ տղամարդկանց այլևս չեն գրավում իդեալական համաները 90-60-90 չափերը։ Պահ։ Քեզ դուր եկավ այդ գաղափարը։ Չգիտեմ։ Ժամանակակից երիտասարդների կարծիքով գրավիչ են այն կանայք, ովքեր 163 սանտիմետր հասակի դեպքում ունեն իրանի 76 սանտիմետր եւ կոնքի 100 սանտիմետր չափեր։ Տարօրինակ չափեր են դա։ Բայց ի՞նչ տղաներ կան, որ մաթեմատիկայից լավ են եւ պատկերացնում են այս թվերը։ Իսկ թավջութակի կերպարկում։ Այս թվումը դա ինդիվիդուալ է, կապ չունի, երբ որ շփվում ես մարդու հետ եւ սիրում ես նրա ներքին աշխարհը, արտակինն էլ է սկսում սիրել։ Երևի այդ դեպքում առաջարկում եմ տոնական սեղանի պատրաստման գործն էլ թողնենք տղամարդկանց, որպեսզի հասկանան կանայք ինչ բարդ գործ են կատարում։ Կանայք էլ կարող են հանգստանալ, ուտել, գիրանալ ու համապատասխան ավստրալացիների գիտնականների իդեալն է, իդեալական չափանիշներ ունենալ։ Այսինքն 90-60-90։ Ոչ, 763-ի դեպքում 76-100 1468։ 76-76-100։ Ահա։ Չեմ կարծում, որ Տոմի Ջերի մեջի այն տիկինը, որ միշտ հայտնվում է այդպիսի տվյալներով, գեղեցիկ է։ Երևի։ Դե ի՞նչ այս պահին դիտենք խոհարարական հմտությունները, ինչպես կփորձի Եգոր Գլումովը տղամարդու գործ Էջում։ Այո, այսօր մի քիչ ավելի հույս է արտանում մոտըս, որ կապացուցեն կանանց, որ տղամարդիկ կարող են ինչ-որ բան պատրաստել։ Չեն կարող, դիտենք միասին։ Եգոր, քեզ տեսնեմ։ Բայց մեզ շատ ցելի է ուստադիտողներ, եւս մեկ անգամ տղամարդու գործիչն է առավոտը շանթում ծրագրի շրջանակներով եւ այս պահին ես գտնվում եմ մի մարդու խոհանոցում, ով ոչ միայն ռադիո հաղորդավար է, այլ նաեւ շատ հաջող բաց հաղորդավար հեռուստատեսությունում, ինչպես նաեւ ահասարակ հաղորդավար է։ Եգոր Գլումով բոլորը դրան գիտեք, ներկայացնում եք ալքիչկա, բարի առավոտ Իգոր։ Բարևձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, բայց սա ոչ թե իմ խոհանոցն է, ռադիո ванный։ Դա արդեն այդքան էլ կարևոր չի, բայց խոհանոցը եւ մենք ձեզ բնացնելու ենք, տեսնենք թե դուք որպես տղամարդ որքան ով եք ձեզ լավ զգում խոհանոցում։ Ո՞վ ասա ձեզ որ տղամարդը պիտի խոհանոցով իրան որպես տղամարդ լավ զգում։ Ես ունեմ հարցը։ Այդ կաչաղակներն էին ասել այդ ամենը, բայց դնենք մի կողմ, եւ հետաքրքիր դուք բացի ուտելուց խոհանոցում որևիցե բան պատրաստում եք։ Ժիմ եմ անում։ Ժիմ եք անում, ուրիշ։ Իսկ առավոտյան բոլոր շաբլոն տղամարդկանց նման ձվածեղ եք պատրաստում, թե ավելի ուրույն բաներ կա։ Ոչ մի բան չեմ ուտում, բայց շաբաթ կիրակի որ լինում եմ տան, այո, մեծ աճիկով պատրաստում եմ։ Ինչ եք պատրաստում։ Բադրությունը 500 ml կեֆիր
Իսկ որն է ստեղից կեֆիրը գոնեք։ Իսկ կեֆիրը։ Այո, ականջիր դնային տտեսի, երբեք չի փորձի, որպեսի հասկանա, որն է կեֆիրը, բայց Սիգորը այսպես է հասկանում։ 4 ձգը ի՞նչ է, ճակարավազ։ Այ գրահիր ինքդ։ Կանեք գիտեմ դա ինչ է, նախ ձգը չի ճգը, հա։ Ճգը, ճաշի գդալ, հա։ Հա, վերջապես գդալ։ Ես ի՞նչ հսկայի ճաշի գդալը։ 1 ձու, 2.5-3 բաժակ ալյուր, ըհը, տեսնում եմ, սա էլ ալյուր, սա էլ։ Հաստատ։ Սա կրախման է, սոդա է երկու։ Ամեն բան փորձել եմ։ Դա 1 թգը, թեյ գդալ, հա, թեյ գդալ, սոդա, ըհը։ Մի պատխունց։ Մի պատխունց ա։ Հասկացա։ Շաքարավազ 1 բաժակ, վանիլին, վանիլին։ Իսկ թե ո՞ն է վանիլինը։ Սա է, բայց սա է շաքարավազով խառած է, մաքուր վանիլին չի։ Մջաց ես Իսրայելից բերել էին կնոջս համար հատուկ վանիլին։ Գիտեք էդ ինչա, սենց տրուչոկներ է, լոբու նման, կամ այն սենց ակացիաներ կա։ Եվ որպես ինչ էր դա օգտագործում, խմորեղենի մեջ, որպես վանիլին։ Գիտես ինչ էր, սենց վերցնում էի Սենց իմ եղունների հետ կան մեջ չեմ, բայց իմ եղունի 1/6 մասի կծում էի խմորի մեջ, գիտես ինչ հոտեր գա, իսկական վանիլին էր։ Ոնց հասկացա, միայն ձեր գինն էր պատրաստում, դուք ոչինչ չեք պատրաստում։ Ես ոչ։ Այո, մեր տանը պատրիարխատը։ Կատ 1 բաժակ սա է, որտեվ սա կեֆիրը, շաքարի փոշի տեսա ունենք, բուսական։ Միակ դեղ իմ բանը, որ այստեղ կա, դա բուսայողները, դժվար չէ կրալ։ Ապակելու համար, բուսայող։ Իսկ ինչի, ինչ բուսայողը։ Այո, հասկացա, պատրաստման եղանակները, այո։ Իսկ դեմ դրսը եղանակը դերված չէ։ Ոչ։ Դա, կեֆիրը տակացնել, վրան ավելացնել շաքարավազը, ձուն, սոդան, աղը, ալյուրը, հերթականությունը, այսինքն ես բրրեիս բաներով։ Այն որ դուք հայերեն կարդալ գիտեք եւ բավականին երկար դամենք արդեն հասկացանք, մնում է սկսեք աշխատել։ Արդեն կարանք։ Վերջ։ Իսկ ինչի մեջ են գետնին։ Այ ինչի մեջ են տղամարդիկ սովորաբար։ Ահա։ Ես կթալեմ ես խառնելու համ, բայց մի րոպե ձերնենա պետ լվանալ սկզբից։ Մոզը միշեմ որդե կարա մեր մոտ պես թավալ մի կա գորամ ոսկե Լոնջ թավաները որտեղ են բան։ Այսպես ասած լվացքի տազիկի մեջ ենք մենք այսօր պատրաստելու արգելներ։ Կապ չունի, ոչ ոք, ոչ ոք այստեղ գուլպաներ չի լվանում։ Վերջ, գնացինք։ Սա մեր կեֆիրը։ Ինչո՞ւ ես միշտ այդ կեֆիրը ինքը իրանով շատ համով բան են, չէ՞ պետք իր մեջ ամուր խառնել բանը։ Կարող է խմել ու Գիգոր, իսկ ինձ մի ուրիշ բան է հետաքրքիր, եթե ձեր կինն է տանը պատրաստում, ասեմ գնումներ դուք եք կատարում։ Գնումներ արի։ Իսկ շաքարավազը հիմա ինչ արժում 1 կիլոգրամը։ Իսկ դա բացարձակապես չի հետաքրքրում։ Դուք երեք են տղամարդկանց բոլորը լսում են վրա-վրա, ինչ փող ասեն կտան, այսինքն չեն նայում, ճիշտ են դրել, ճիշտ չեն դրել, խափում են։ Ես աղա տղա եմ։ Ահա, բարձա։ Так. 4 ճգը։ Ես հիմա էտի ամդաունակ ռուսեն գրում են զգորկեի, բիզգորկի, հիմա հայերեն գրած ճիշտ է։ Սարիկով թե Այ կանայք ունեն ինտուիցիա, դուք չեք փորձեք ինտուիցիա, դուք չեք փորձեք աշխատել վերջ, ուրեմն զգորկեի։ Էտի ինտուիցիա։ Գորկա։ Էտի ինտանած ինտուիցիա չէ, էտի ամիս գարանտներ 4 կիլոգրամ, 4 կիլոգրամ։ Так, շաքարը ձուն, ձուն ջարդում ենք։ Ձունից մեջը։ Այ, եմ պազդու եք արը, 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 ես էլ էլ պետ, դետ եմ կիտարում առաս դու եք սարկում, հորդես, հորդես եք եմ պազդու արը, իչ կարեք բացարի, ապեր տեսար ես իճակր, ով տապանվեց գետի, տեսար, ով տապանվեց գետի, Սանդի եթերում միայն, եմ Միրոպես սա էլ է, բայց ես էլ այդ միջակում կընտրում նշել, այո, սա էլ է եպած։ Տեսա մենի իհարկե կատակ էր, մենք վերջապես հայտնաբերեցինք իրական ձվերը գլուվով և ես ձեզ եմ տրամադրում, ձեզ տեսնեմ։ Նում կսեցինք սոդա, թեյք տալ։ Աղը,
2-ից 3 բաժակ ալուր, բաժակ։ Դեպ նշեմ, դուք են եզակի մասնակիցներս եք, ով կարծում է եւ պատրաստման եղանակը եւ բաղադրությունը։ Ծավալ միտք կամ ամբողջությամբ պատրաստման եղանակն են կարծում կամ բաղադրությունը, բայց ես մոտ ինչ որ լավ է ստացվում, եթե ինձ միացնասնում։ Մարդիկ հենց այդպես ավար չեն սարքում եւ նրանց ոչ ոչինչ չի ստացվում, բայց ձեր մոտ արդեն ստացվում է։ Ding dong dong ding dong ba dong ding dong dong ding ba ding dong ding dong dong ding dong ba dong. Երբևէ ինչ որ մի նմանատիպ բան պատրաստել եք? Ոչ, ես ուղղակի լավ ֆայմ եւ դրամաբանություն եմ։ Այո, ես համանապազորքերում եմ ծառայել։ Այսինքն մեծ ունակություն ունեմ ամեն ինչ նկատելու։ Իմ մամասը լավ համով պատրաստում, տիկինս է, զոքանչս է, աղջիկներս է արդեն։ Так что ես միշտ նայում եմ կողքից։ Ընդհանրապես պատրաստելու համար ինձ հենց տղամարդու գործն է թե կնոջ։ Գիտեք, ինձ թվում է որ տարբերություն պետք չլինի տղամարդու կնոջ, ես մի քիչ այդ այսինքն մեծ սիրով լվացք կան եք տանը։ Լվացք, երբ որ կինը ստեղ չի լինում, բա ու անում։ Լվացքի հիմա խնդրի չի, լվացք անում է մեքենան։ Բայց օրինակ մենք որ նոր ամուսնացել ենք, Փոշեկոլից զզվում եմ ճիշտ ասած, բայց ելի արել եք։ Ոչ, արել եմ, ինչ կար։ Դրա մեջ ոչ մի խնդիր ինձ թվում է դրա մեջ պետք չունի։ Փոշեկոլը։ Բայց դեռ մենք տղամարդ տենց չի մտածում, ինչքան հետ տղամարդ կա, կանոջ գործա, թող ընկնել անի, հետ էլ մնացած։ Կինը ստեճի կամ կինը թղի է։ Ինչ դիանես։ Խոզի պես ապրես։ Մենք որ չօգնենք, ինչ են անում։ Դու առանց մեզ։ Իսկ ինչի՞ պիտի մենք առանց ձեզ ինչ-որ բան անենք։ Կամ դուք առանց մեզ։ Դա կաթ է։ Կա ուղղակի կեֆիրներ են երկար։ Ոչ։ Գվենտին սենսեից պետք է հասկանայիք։ Հավասարությունն է դες համար ճիշտ է ամեն ինչը։ Եվ տղամարդ գենդերային խնդիր չունի։ Ոչ, ջուդով չպիտի զբաղենք, անենք դեմ միշտամ մարդու բոքսով բան, բայց դա էլ էր իրանց գործը։ Իսկ տղամարդը բալետի պետք է գնա։ Իհարկե, բայց տղամարդիկ մենք նենց բալերոներ ունենք հայտնի հայ, հենց տղամարդիկ, որոնք որ Շվեյցարիայում, Գերմանիայում կանայք ունենք լավ հայ։ Չունենք։ Հայ լավ, չունենք։ Շտանգիստ կա ունենք, լավ։ Հա, շտանգիստ կա։ Բայց դելի չգիտեմ, շատ եմ սիրում մեր աղջիկերին շտանգիսկա, բայց դե համարում եմ, որ դա բոքս է ցիպան։ Չէ, ավելի լավ մի արեք։ Հարիչ պետք չէ գոյ։ Ես հավաբար հարիչով եմ անում, բայց դու գտակ ձեր մոտ։ Ես հոսանքը խնայում։ Խնայում եմ։ Ամեն ինչի բացահայտություն ունեմ։ Այո, այո։ Մասը հարցը գիտես ինչումն է։ Ինչումն է։ Որ ես չեմ կարող պատկերացնեմ վիզուալ։ Ու երևի երեք հատից ոչ ավել, էլի։ Հիմա որ ինքը չթռնի ու չճտա, գիտես ինչ պիտի անես։ Ինչ պիտի անես։ Մի քիչ աղես անում մեջը։ Այստեղ խնդիր ունեմ, տեսնո՞ւմ ես։ Ահա։ Այդպես թավայի խնդիր ասա, ասես թավայն, ալադուստի չես սարքում։ Ես սկավառոտկա եմ բերել, չէ՞։ Ասես թավը մեսի կաստրուլ է, էսի թավը չէ, երեխիկ չէ։ Այո։ Ես էսի մի չի թխվի։ Ուր ա սկավառոտկա եմ բերել։ Բերել են թավային կաստրուլյանա։ Սա մենք ունենք ամոթես, ապեն ես կոմը որտեղ որ ինքը մի քիչ ձետ ու ստեղ է։ Ինքը նորմալ է։ Իսկ եթե մենք շատ ձետ ունենք, կլինի ֆրիտյուրն չէ նմար, տենց է ձեթի համ կմիշը։ Դրա համար ես խորհուրդ եմ տալի թավան փոխել։ Քա, մոտ չէ փորձում, բայց իմ ռեցեպտորները համիացնեն, որ շաքարը քիչ է, Երևի կեֆիրից էր, հա՞։ Դե ինքը կոտրում է, հետո չմոռանաք, որ կեֆիրի մեջ նաև ալկոհոլ կա, գիտե՞ր ուրն դու։ Չէ, կեֆիրի մեջ 40 լիտր կեֆիր որ խմես, ոնց որ մի շիշ պիվա խմաս ես ալկոհոլ տեսակի։ Ալադուշկի Ադգլումովա
պատրաստ է։ Տեսնենք թե ինչ կարողացավ նա ստանալ այս կաստրուլյաների մեջ։ Սոնց փոմփոլիկներ։ Բավականին ասեմ։ Դա ուրիշ տեսք է։ Մի հատ ուրոզիկը վառվել է, սան չուտեք։ Իսկ որ տղամարդիկ ոչ մի բան չեն կարող սարքել, հա։ Ահա, մենք հիմա նայում ենք նկարին, եւ նայում ենք այն ստացենք, դերևս ամեն ինչ ճիշտ ենք ստացել։ Բրվես։ Տղամարդիկ են սենց վարում։ Կանեք նորմալ սիրուն ալատուրկենամ կապ չունի։ Կաստրուլայում կլինի որտեղ կլինի, կարևորը նորմալ, ոչ թե սա վառված է դիո։ Եսա ես միամ բացատրեմ այդ ինչ եմ վարում։ Ես դա վարել եմ։ Ես դեռ բան չի ասում, ուղղակի ցույց էի տալիս ինչ եք ստացել։ Ես դա հատուկ վարել եմ, որ դուք խոսալու թեմա ունենաք։ Տիարի փորձենք վերջապես ինչ ես դու պատրաստել, որովհետև եթե իսկապես խոսեմ, ես պատարակախտամ, թե ձեր խոսքը։ Համեմատ չէ հենց այսպես ձեռքով որտեղ կանեք դենց։ Ոչինչ։ Տարածը։ Ես պետք է ուղղակի ասեմ, ես դուր եկավ թե ոչ։ Դե կարաս մենք էլ ասես ոչինչ, հա։ Շաքարը քիչ է։ Շատ քիչ է։ Դե բայց ես մեղով չեմ։ Անհամար։ Դու գրել ես թե որ այդքան պետք է։ Ես ասում եմ, որ դեմ ավելի քարծալի։ Պեսոկը լավ չի, դու պետքա դիմել այն մարդուն, որը որ այդտեղ շատ խարված կա, չէ՞։ Պեսոկը լավ չի։ Ուղի գիտեք ինչ անենք, այս ընթանեն։ Այո, այո։ Ալադին փորձանք ենք ենք։ Այո, օրինակ եթե բանակում ծառայեք, ձեզ կասեմ, որ սա աշխարհի ամենահամը բանն է։ Այո, բանն է։ Ձեզ։ Ես մի բան եմ ասեմ։ Մայրս երբ ավազի պատրաստում դան, իսկապես էլի պեսոկը քիչ ալ միշտ կամ մուրաբայով կամ հտացած կաթով կամ պեսոկով միշտ սմետանով կամ սմետանով քաթախում ուտում ես։ Այսօր ես ես մարդուն ասելու բան չունեմ։ Ինչ պետք էր ստացելա, ստացելա, այդ մի կտորնա վառված։ Ոչինչ, մի անգամ էլ վառված գնանք ստեղից, հա։ Ես կարամ ես վառված կտոր ուտեմ։ Սոմատը կերավաս կամ եք։ Իգոր Գլումովին մենք չենք ասում, որ նա դառնա միայն ռադիո հաղորդավար, այլ նաև կարող է շարունակել իր գործունեությունը խոհանոցը, որտեղ մարդը ապացուց, որ խոհանոցը ինչու ոչ, նաև տղամարդու գործը, այո, տղամարդու գործը եւ բառը ապացուց այս ամենը։ Բրավո։ Ես դեզ ավելին ասում, աշխարհի լավագույն խոհարարները տղամարդիկ են, նաև վարսավիրները բոլոր մնացած մասնակիցները։ Բայց կամիկին մի հրաշքին։ Շնորհակալ եմ։ Որը ոչ մի տղամարդ դեռ չի կրկնել։ Կարո՞ս ասես դա ով է եւ ինչ արել։ Գուցե դիեզերք է թռել։ Չէ, քանի տղամարդ է թռել դիեզեր։ Դե Գագարինն էլ ակրա, բայց ուզում է աչիկ կնիջ։ Չէ, նա ունի 2 Նոբելյան մրցանակ։ Ոչ մի տղամարդ չունի 2 Նոբելյան մրցանակ։ Այ քեզ բան, չգիտեմ անգից ասեք։ Մարիա Քյուրի, Սկլադովսկա։ Նա ունի 2 մրցանակ Նոբելյանից տղամարդիկ բոլորը։ Տղամարդիկ ունեն Միմի, իսկ 2 հատ չունեն։ Այնպես որ մաղթենք, որ Գլումովն էլի խոհարարական կուրսերով հասնի։ Այսինքն դրանց հետո տղամարդիկ զբաղվում են խոհանոցով, իսկ անան գիտությամբ։ Սա տղամարդու գործն է միայն։ Եգոր Գլումովը այն բացարիքներից էր, ով բարձր պայծ տղամարդկանց պատիվը խոհանոցում։ Գորերը միշտ էլ բարձր են պահում տղամարդկանց։ Եգորները ես կասեի։ Այս պայն գով ազդում էր եթերում։ Այսօր վերջին անգամ ասում ենք բարի առավոտ բոլորին։ Միկել հազիվ գորիձայն չունենալով հանդերձ, իդեպ ասեմ գորիձայնը ինչ է կտրվել, մենք անակնկալ ենք պատրաստել մեր հեռուստադիտողներին, այդ անակնկալը մենք կվայելենք միասին դեկտեմբերի 31-ին առավոտը Շանթում ծրագրի շրջանակներում։ Իսկ այժմ շարունակենք վերջին նորերը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին տիկին Միշել Օբաման 3.5 ժամով ստանձնել է Սանտա Կլաուսի դերը, պատասխանելով երեխաների զանգերին, թեև առաջին տիկին ընտանիքի հետ վայելելու է տոնական արձակուրդները հավայան կղզիներում, որի համար մենք մի քիչ կասկածում ենք, չէ՞, դենց ասում են հավայան կղզիներում, բայց ոնց կարա ամբողջ աշխարհին ասեմ, որ իրենք հավան կղզիներում են հանգստանալում։ Երբ որ բոլորը գիտեն, որ նրանք Վաշինգտոնում են։ Այո։ Նա մեծահոգաբար համաձայնվել է իր ժամանակի մի մասը տրամադրել Ձմեր Պապիի անվերջ զանգահարող երեխաներին։ Արտասահմանյան լրատվամիջոցները սակայն լռում են երեխաների արձագանքի մասին։ Իսկապես դժվար է հասկանալ, թե ինչու է կինը պատասխանում, երբ զանգում են Սանտա Կլաուսին։ Ալո, ալո, բարև ձեզ։ Հելո, հելո։ It's Obama. Առավել հետաքրքրասերներին Միացյալ Նահանգների առաջին տիկինը ներկայացել է որպես տիկին Կլաուս։ Մեր երեխաները շատ խորաթափանց են եւ միանգամից կճանաչեն, թե չէ, ով է զանգահարել, ով է պատասխանում։ Վաո, Միշել Օբաման։ Միանգամից ձայնից կճանաչեն։ Իհարկե կճանաչեն։
Ձմեր պեպի այցի մասին է մեր հաջորդ տեսանյութը, դիտենք միասին։ Աման օրը դեռ չի եկել, բայց Ձմեր պապն ու Ձյունանուշն արդեն սկսել են տոնական երթը կրթական հաստատություններով։ Նրանց հերթական կանգառը Երևանի թիվ 112 հատուկ դպրոցներ։ Ձմեր պապին ու Ձյունանուշին այս անգամ օգնելու են եկել բարեգործական կազմակերպությունների անդամներ եւ կամավորներ։ Մեր կազմակերպությունը հեսա 3 տարին լրանում է, որ գործում է, եւ այս ընթացքում մենք 3 անգամ այցելել ենք տարբեր մանկատուն, գիշերօթիկ կանապով երեխաների այդպես դպրոց։ Դա վաղուցմանից էր գաղափարը, բայց երբ իմ կազմակերպությունը ստեղծվեց, այսինքն ես իրավունք ունեի ինքնուրույն ինչ-որ բան կազմակերպել, բնականաբար օգտվեցի այդ առիթից, եւ Facebook-ի տարբերակով մենք կարողացել ենք մարդկանց հասցնել մեր գաղափարը, այսինքն ովքեր ցանկացել են, միացել են։ Նա եղել է հագուստի տեսքով, խաղալիքներ, գրենական պիտույքներ։ Երեխաներին ուրախություն պարգևելու համար հատուկ առիթներ պետք չեն, նշում են բարեգործական ակցիայի մասնակիցները, եւ ավելացնում, որ տոներից հետո նման միջոցառումները շարունակական են դառնալու։ Սուրենը ինձ առաջարկեց, որ կա այսպիսի, ասենք, կազմակերպություն, ասեմ, թե չգիտեմ, աղջիկների կազմակերպություն առաջարկը ճիշտ ասած ստացանք Աննայից կողմից, L&I Center եւ L&I Տուրիստական Գործակալության կողմից, ու սիրով համաձայնվեցինք ու աջակցեցինք, ես էլ եմ առաջի անգամ հովիկին առաջարկեցի, ինքն էլ միացավ մեզ, մենք ընդհանուր 4 կազմակերպությունով որոշեցինք այս ամեն ինչը կազմակերպել։ Նպատակը այն չի, որ մենք գովազդանենք, թե մենք ինչ ենք անում, ուղղակի նպատակն էնա, որ մեզ աջակցեն շատ ավելի շատ մարդիկ։ Անկեղծ ասած, ես առաջ, քանի որ առաջ անգամ եմ, իմ համար շատ զարմանալի, որ մեզ մացել են շատ մարդիկ, անհատներ, կազմակերպություններ, մեծ ցանկությամբ, մեծ առաջարկներով, ու շնորհակալ եմ, միգուցե անունները չեմ հիշում բոլոր, բայց շնորհակալ եմ բոլորին այս քայլի համար, մեզ միանալու համար, շատ-շատ։ Տեսնում ես, բոլոր պարողները բարի են, բարերար են, բարություն են։ Ինչքան լավ բան կա պարողները կան։ Բայց ոչ բոլոր բարերարներն են պարուհի։ Այդ լավն է։ Ինչպես արդեն նշեցին, 3 կաթոլիկ աշխարհը նշեց Սուրբ Ծննդյան լուսավոր տոնակատարությունները։ Այժմ կներկայացնենք, թե ինչ տոնակատարություններով է այն ուղեկցվել աշխարհի մի շարք երկրներում։ Ինչ հետաքրքիր է ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ում Սուրբ Ծնունդը նախ եւ առաջ նվերների փոխանակման ուրախ առիթ է եղել։ Այնտեղ նվերների տոնածառի տակ են հավաքվել, դրվել նախորդող ողջ շաբաթվա ընթացքում։ Իսկ նվերներ ստացած երեխաները տոնածառի տակ կոնֆետներ են թողնում Սանտայի համար, այնպես որ էգոիստ չեն, մենակ իրենց մասին չեն մտածում։ Իսկ Կանադայում։ Կանադայում Սուրբ Ծննդյան նախորեն երեխաները պետք է շուտ քնեն, որպեսզի ավելի շատ նվերներ ստանան։ Իսկ մեծահարուստները հավաքվում են տոնական սեղանի շուրջ, մեծահասակները մեծահարուստները չէ, հավաքվում են տոնական սեղանի շուրջ, ինչպես բոլորս, եւ վայելում երեկոն։ Իսկ Բուրկինա Ֆասոյում։ Նորվեգիայում բոլորը ժամը 3-ին ներկա են գտնվում եկեղեցու տոնական պատարակին, շատերն այդ օրն այցելում են իրենց մահացած հարազատների գերեզմանները, իսկ երեկոան հավաքվում են հանդիսավոր ընթրիքի սեղանի շուրջ։ Պարտադիր թեյախմությունից հետո նրանք արդեն նշում են երեկոն։ Այդ քանի որ խոսեցիր այս նախատոնական դրամատրությունների մասին, մեր հաջորդ տեսանյութը նվիրված է ձմեռային այս գեղեցիկ միջոցառումներին։ Մեր քաղաքում բացվել է մի հետաքրքիր տեղ, կարող եք գնալ եւ զվարճանալ տեսանյութը դիտենք, հասկանալ ինչ մասն է խոսքը։ Գրեթե յուրաքանչյուր աղջիկ գեղասահքը դիտելով իրեն պատկերացնում է որպես գեղասահորդուհի ու մի օր երազում հայտնվել սառույցի վրա ու սահել իրենց պես։ Ինչպես երազողներն արդեն մի քանի տարի հնարավորություն ունեն մի փոքր մոտենան իրենց երազանքին, ու արդեն կարևոր չէ սահել, գիտեք թե ոչ։ Առաջին սահադաշտն աշխարհում բացվել է 1876 թվականի հունվարի 7-ին Լոնդոնում, իսկ երևանցիների համար որպես սահադաշտ առաջինը ծառայեց Կարապի լիճը 9 տարի առաջ, բայց գեղասահքի դպրոց Հայաստանը ունեցել է դեռ 25 տարի առաջ, ու այսօր էլ ունի շուրջ 200 աշակերտ։
Հրաշք զգացողություն եմ։ Ամեն անգամ մի նոր ապրումներ եմ ունենում, երբ սահում եմ, մասնակցում եմ շոուներին։ Հեղասարքը ինձ համար աշխարհի ամենագեղեցիկ սպորտաձևերից մեկն է։ Արդեն 9 տարի մարզվում եմ սպորտաձևով։ Շատ հպարտ եմ, որ գալիս եմ Գեղասարքի։ Կարող ենք արդեն արդյունավետություններ նկատել եւ տարբեր տարիների երեխաների մասնակցության քանակով պայմանավորված հասկանալ, որ որպես մարզաձև սկսել է հետաքրքիր երիտասարդ եւ պատանի սերնդին։ Երեխաների սերը այս գեղեցիկ մարզաձևի հանդեպ չի պակասում, բայց պակասում է համապատասխան պայմանները դրա զարգացման համար։ Մեր մարզիկները Գեղասարքի դպրոցում անգամ չունեն սահադաշտ։ Այսօր կարող են գնահատել ըստ էության անբավարար, թերևս գալիս է լրացնելու ահա այս սեզոնին այս սահադաշտի արկայությունը, որն իրապես նպաստում է երեխաների զարգացվածության, ֆիզիկական պատրաստվածության։ Ներկա պայիս մենք պայմանները մեր այն չի կարելի ասել, չունենք սահադաշտ, ընդամենը մեզ մոտ տարին գործում է 4 ամիս սահադաշտը, Կարապի լիճը, այնուհետև Համալիրը։ Չնայած վատ պայմաններին, հայ գեղասահորդները լիահույս են, որ կգա ժամանակը եւ իրենց սիրելի մարզաձևով հնարավորություն կունենան զբաղվել 12 ամիս շարունակ, եւ մի օր էլ Հայաստանի դրոշը կծածանեն միջազգային առաջնություններում։ Եթե այդ հույսը մենք չունենայինք, որ մի գեղեցիկ օր ավելի լավ պայմաններ են ունենալու, ապա Երևան քաղաքին պետք չէր լինել Գեղասարքի դպրոց ունենալը։ Եթե ունենք, պարզապես դեր հույս փայփայում եւ ջանք են գործադրում, որպեսզի առավել մեծ արդյունքներ ունենան։ Չունենք մեր սեփական մարզադպրոցը ու հուսով սպասում ենք, որ գուցե օրերից մի օր իրոք կունենանք։ Մելանիա Հարությունյան, Արտակ Մարտիրոսյան, Արավոտը Շանթում։ Գիհասավքով ճիշտ է, մենք չենք փայլում աշխարհով մեկ, բայց օլիմպիական մի շարք մարզիկներ մեր երաշխության տակ փայլուն ելույթ են ունենում եւ հաղթում են, այո, չեմպիոններ են դառնում Արամ Խաչատրյանի ստեղծագործությունների ներքո։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, եթե բացեք թողը մեր ծրագիրը, կարող եք այցելել www.shantv.am եւ .com կայքեր եւ նամակներ գրել aravochnik@shantv.am։ Այո, հրաշալի նախատոնական տրամադրություն ենք ձեզ մաղթում, պատրաստվեք ամանորին եւ անցկացրեք այս օրերը միասին եւ ջեր ընտանեկան մտնոլորտում։ Եվ ինչպես ասել է Պյութագորասը, նստիր կյանքի տոնական սեղանի շուրջ, բայց մի հենվիր։ Եվ նաեւ ինչպես ասել է Պյութագորասը, ուղղանկյան երանկյան էջերի քառակուսների գումարը հավասար է ներկայացիկի 40։ Կհանդիպենք, ցտեսություն։